Նիկոլ Փաշինյանը արհեստականորեն Սամվել Կարապետյանին սարքում է Հայաստանի քաղաքական դաշտի ֆիգուր։ Ճիշտ ռազմավարությունը իգնորն է։ Այսինքն, ուղղակի իգնոր ես անում։ Դե քաղաքական պայքար է, ոնց, նա էլ է գրանցված քաղաքական ուժ, դու էլ։ Քաղաքական ուժ Սամվել Կարապետյանը քաղաքական ուժ չի, Սամվել Կարապետյանը հանցագործ է Հայաստանում։ Ինչու է հանցագործ։ Դե ինչ որ գործ չկա վրան բացած։ Տնային կալանքի տակ չի։ Լավ։ Ինքը ռազմական հանցագործ Պուտինի համար փողալ իրա Ֆորա բանկը, որը մենակ իրան է պատկանում, ի դեպ ինքը բորսայում չի վաճառում, եվրոպական պատժամիջոցների տակ է Ռուսաստանի այսպես կոչված ՍՎՕ-ն ֆինանսավորելու համար։ Հետևաբար ինքը մեծ հաշվով մեր տեսանկյունից Հայաստանի Հանրապետության եւ ամբողջ, ոնց ասեմ, առաջադեմ աշխարհի տեսանկյունից ինքը հանցագործ է։ Ռազմական հանցագործի բան է։ Տանող բերող։ Տասովշիկ, ինչ։